Վարչապետ Նիկոլ Փաշինյանն արտաքին գործերի նախարարության աշխատակազմին ներկայացրեց նորանշանակ նախարար Արարատ Միրզոյանին։ Գործադիրի ղեկավարը շնորհակալություն հայտնեց Արմեն Գրիգորյանին արտաքին գործերի նախարարի պաշտոնակատարի կարգավիճակում կատարած աշխատանքի համար, այնուհետև շնորհավորեց նորանշանակ նախարարին։ Արարատ Միրզոյանը եւ Արմեն Գրիգորյանն էլ մեր քաղաքական թիմի ներկայացուցիչներ են եւ իմ տրամաբանությունն այն է, որ այս ժամանակաշրջանում հատկապես պետական կառավարման համակարգը պետք է աշխատի որպես մեկ ամբողջություն, մեկ օրգանիզմ, և ես համոզված եմ, որ մենք այդպես էլ կվարվենք։ Մեր երկիրը կանգնած է չափազանց լուրջ անվտանգային մարտահրավերների առաջ, որոնք կառավարելու մեր երկրի համար նպաստավոր արտաքին միջավայր ձևավորելու համար անհրաժեշտ է արտաքին գործերի նախարարություն և դիվանագիտական ծառայություն, որը կկարողանա վերցնել իր վրա և կիսել քաղաքական պատասխանատվությունը երկրի այսօրվա և ապագայի համար, հայտարարեց վարչապետը։ Պետական կառավարման համակարգում շատ լուրջ բարեփոխումների օրակարգի առաջ են կանգնած, և այդ օրակարգի կարևորագույն նպատակը պետական կառավարման համակարգի արդյունավետությունը բարձրացնելն է, կոնկրետ արդյունքներ և կոնկրետ նպատակներ ձևակերպելու և դրանց հասնելու ընդունակ համակարգ ձևավորելը։ Եվ կարծում եմ, ինչպես պետական կառավարման մյուս համակարգերում, արտաքին գործերի նախարարությունում և դիվանագիտական ծառայության ոլորտում նույնպես մենք պետք է աշխատանքի գնահատման կոնկրետ չափորոշիչներ մշակենք և սահմանենք և աշխատանքը գնահատենք ըստ այդ։ Կարճ ժամանակաշրջան էր, բայց շատ գործեր առաջ ենք մղելու հաջողություններ գրանցել, վարչապետին շնորհակալություն հայտնելով ասաց Արմեն Գրիգորյանը, որն արդեն նշանակվել է անվտանգության խորհրդի քարտուղար։ Կարծում եմ, որ կատարված աշխատանքը եղել է արդյունավետ։ Շնորհակալություն եմ հայտնում եւս մեկ անգամ պարոն վարչապետ վստահության համար։ Պարոն Միրզոյան, ձեզ հաջողություն եմ մաղթում թիմի հետ միասին։ Նորանշանակ նախարար Արարատ Միրզոյանն էլ վստահեցրեց, որ ամենօրյա աշխատանքում ջանք ու եռանդ չեն խնայելու, որ երկիրը հնարավոր լավագույն կերպով հաղթահարի առկա մարտահրավերները։ Շնորհակալություն եմ հայտնում բարձր վստահության համար։ Մեր երկրի շուրջ ձևավորված և օրեցօր ձևավորվող նոր արտաքին քաղաքական անվտանգային միջավայրի պայմաններում բավական երկար ժամանակ տասնամյակներ թերևս գոյություն ունեցած և ըստ էության լուծում չստացած մարտահրավերների և նոր մեր առջև ծառացած մարտահրավերների պայմաններում ինձ համար չափազանց բարդ և պատասխանատու, բայց նույնքան էլ չափազանց պատվաբեր է ստանձնել Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքական գերատեսչության ղեկը։ Վարչապետ Փաշինյանն արտաքին գործերի նորանշանակ նախարարին և նախարարության աշխատակազմին արդյունավետ աշխատանք է մաղթել Իշա Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի։ Անի Օհանյան, Լուրեր։